Սիրելի աշակերտներ, հուսով եմ տանը մնալով կարողանում եք կազմակերպել ձեր օրը։ Իհարկե, համացանցը, գրքերը, դասերը լցնում են ձեր օրը, սակայն դրանք չեն կարող փոխարինել առերես ուղակի շփմանը, քանի որ մարդը սոցիալական էակ է։ Գիտեք, ծառերը մեր նման սոցիալական էակ են և աշխատում են միասին բոլորի գոյատևման համար։ Ծառերը ունեն հաղորդակցման գաղտնի լեզու։ Այսօրվա մեր հանդիպումը նվիրված է ծառերի հաղորդակցման լեզվին։ Իսկ մինչ այդ եկեք կրկնենք անտառի նշանակության մասին մեր ունեցած գիտելիքները։ Անտառը մեծ կենսական նշանակություն ունի, քանի որ արտադրում է թթվածին, մեզ տալիս է սնունդ և դեղաբույսեր, թանկարժեք փայտանյութ, մաքրում է օդը փոշուց։ Մեծ դեր է խաղում խմելու և որոքման ջրի վերարտադրության գործընթացում։ Կանխարգելում է հողի էրոզիան, սողանքները և քարաթափումները։ Ցամաքային կենդանի օրգանիզմների 80%-ը ապրում է անտառներում։ Ավելի քան 1.6 միլիարդ մարդու կյանք ուղղակիորեն կախված է անտառներից։ Անտառները կլանում են կլիմայի փոփոխության գլխավոր պատճառներից մեկը հանդիսացող ածխաթթու գազը, մեղմելով գլոբալ տաքացման գործընթացը։ Անտառում հիմնականում աճում են ծառեր։ Բույսերն են, կենդանիների նման, ի պատասխան շրջակա միջավայրի առաջացնում են տարբեր տեսակի քիմիական ազդակներ, որոնցով կարող են հաղորդակցվել միմյանց հետ, հատկապես այն ժամանակ, երբ հարձակման վտանգի տակ են։ Այս ազդանշանները տարածվում են երկու ուղղությամբ՝ օդով և հողով։ 2014 թվականին ամերիկացի գիտնականներ Ռեքս Կոկրոֆտը և Հայդի Ապելը ապացուցեցին, որ բույսերը տարբերում են տերև ծամող թրթուրների ձայները և վտանգի դեպքում ավելացնում տերևներում պաշտպանական նյութերի քանակը։ Դեռևս 40 տարի առաջ մի դիտարկում էր արվել, ըստ որի ընձուղտներն ուտելով մի հովանոցաձև ակացիայի տերևները չեն դիպչում հարևան ծառերին։ Պարզվեց, որ վնասված ակացիան ցնդող նյութի միջոցով ազդանշան է փոխանցում հարևաններին, որոնք կտրուկ ավելացնում են տերևներում կենդանիների համար թունավոր նյութի քանակը։ Որոշ ծառեր, օրինակ թեղին կամ սոճին, վնասատուների թրթուրներից պաշտպանվում են ցնդող նյութերի միջոցով, գրավելով փոքր իշամեղուներին, որոնք ձվադրում են թրթուրի օրգանիզմում։ Ձվերից դուրս եկած թրթուրները ներսից ուտում են թիթերի թրթուրին։ Այս հատկության օգնությամբ ծառերը մի քանի օրվա ընթացքում պաշտպանվում են վնասատուների գրոհից։ Բույսերն ածխաթթու գազից, ջրից ստեղծում են իրենց սնունդը։ Սնկերը սնվում են պատրաստի օրգանական նյութերով։ Սնկի որոշ տեսակներ ծառի հետ առաջացնում են համակեցություն։ Սունկը ծառին տալիս է ջուր, հանքային նյութեր, իսկ ծառը իր սինթեզած օրգանական նյութերի մի մասը։ Այս փոխշահավետ կապը կոչվում է միկորիզ։ Միկորիզը հունարեն բառ է. Միկոս, սունկ և ռիզա, արմատ, որը նշանակում է սնկ արմատ։ Սյուզան Սիմարդը, որը 30 տարի ուսումնասիրում էր Կանադայի անտառները, եկավ այն եզրակացության, որ յուրաքանչյուր անտառում բույսերն իրենց արմատներով և միկորիզային սնկերով միացած են ընդհանուր ցանցի, որը կոչվում է միկորիզային ցանց կամ անտառային համացանց World Wide Web. Այս համացանցը զարմանալիորեն հիշեցնում է մարդու ուղեղի նյարդային ցանցը, ինչպես նաև սոցիալական ցանցերը։ Բոլոր ցանցերը կազմված են հանգույցներից և կապերից։ Օրինակ Facebook-յան ցանցում մեր ընկերները հանգույցներն են, իսկ կապերը մեր հարաբերություններն ընկերների հետ։
Անտարում հանգույցները դրանք ծառերն են, իսկ կապերը սնկերը։ Անտարային համացանցի միջոցով ծառերը հաղորդակցվում են քիմիական եւ էլեկտրական ազդակների օգնությամբ։ Ուղարկում են նախազգուշական ազդակներ, փոխանակում սննդարար նյութեր։ Ամենակարևորը, միկորիզային ցանցը հնարավորություն է տալիս անտարին լինել ամբողջական օրգանիզմ։ Այս ոլորտի ուսումնասիրությունների հիմք հանդիսացող փորձի ընթացքում գիտնականները պլաստիկ տոպրակով փաթաթեցին կեչին եւ նրան տվեցին C-ի իզոտոպով նշված ածխաթթու գազ։ Հետագայում Հեգերի հաշվիչով որոշեցին ածխածնի տեղաշարժը։ Մի քանի ժամ անց ածխածին գրանցվեց ոչ շատ հեռու ստվերում գտնվող Դուգլասի եղևնու մեջ։ Աշնանը ածխածինը շարժվում էր հակառակ ուղղությամբ՝ եղևնից կեչի, որն առանց տերևների էր։ Այսպիսով հայտնաբերվեց, որ ստվերում գտնվող և սննդի անբավարարություն ունեցող տնկիներն ածխածին ստանում են ուրիշ ծառերից։ Գիտնականները կազմել են ծառերի միջև ցանցերի քարտեզ և հայտնաբերել այսպես կոչված մայրական ծառեր, որոնք ամենահին և ամենամեծ ծառերն են։ Նրանք ունեն ամենաշատ կապերը ուրիշ ծառերի հետ։ Մայրական ծառերը տալիս են ցանցին ամենաշատ ածխածինը։ Բացի դրանից, նրանք կարող են ճանաչել իրենց հարազատներին և ավելի շատ աջակցել, քան մյուս ծառերին։ Ըստ Սիմարդի, առանց այդ ծառերի օգնության շատ տնկիներ չէին գոյատևի։ Պետք է պահպանել մայրական ծառերը և սնկային ցանցերը, որ նրանք կարողանան մյուս սերունդներին փոխանցել իրենց իմաստությունը։ 2015 թվականի միջազգային ուսումնասիրությունների արդյունքում հնարավոր եղավ քարտեզագրել երկրի վրա ծառերի և նրանց հետ համակեցություն առաջացնող սնկերի համամոլորակային բաշխումը։ Առաջին անգամ բացահայտելով մեր ոտքերի տակ գոյություն ունեցող աշխարը։ Անտարի համացանցի ուսումնասիրությունների արդյունքները կարևոր կիրառական նշանակություն ունեն կլիմայի փոփոխության մեղման տեսանկյունից։ Եվ ահա թե ինչու։ Ցանցի ամբողջականության կորուստը կարող է հանգեցնել արտանետվող ածխածնի ծավալների մեծացմանը և հետևաբար ջերմաստիճանի հետագա բարձրացմանը։ Այս ուսումնասիրությունների արդյունքները այժմ կարող են հիմք հանդիսանալ անտարվերականգման ջանքերի համար։ Այսպիսով մասնագետները կարող են ըստ տեղանքի առավել ճշգրիտ ընտրել տնկվող ծառատեսակը, կախված նրանց միկորիզային ցանցից։